Քննարկումները դեռ շարունակվելու է։ Մեկ շաբաթ ժամանակ եմ ես խնդրել եւ պարոն Սիմոնյանից եւ ժողովրդից, որպեսզի հասկանանք լուծումը ոնց են գտնում։ Մի քանի տարբերակ քննարկել ենք։ Որոնք են այդ Դե տարբերակները հիմա չհնչեցնեմ, որովհետեւ վերջնական տարբերակ չունենք, որոշենք ինչ ենք։ Պարոն Սահակյան, ապրիլի 5-ից ակցիաներ էին անում եւ Պռոշյանը եւ Ապրիլի 5-ից ես բոլորի հետ կապի մեջ եմ։ Չենք նկատել, համենայն դեպս չեք եկել, չեք հանդիպել, բնակիչներն են այդպես ասում։ Չէ, բնակիչների հետ միշտ հանդիպել եմ։ Ծայրահեղ քայլի դիմեցին, պահանջեցին ձեզ։ Այն ժամանակ էլ էին ծայրահեղ քայլի դիմել, մենք միջնորդել ենք տարածքային կառավարման նախարարությունը, ինչը ժողովուրդը լսել են, խնդիր չի առաջացել, այդ իսկ պատճառով չենք հանդիպել, հիմա ես հանդիպել եմ, հուսով եմ, որ հարցը արագ կլուծվի։ Պարոն Սահակյան, այս ընթացքում հնարավոր չէր հարցին օպտիմալ լուծում տալ եւ այդ մեկ Չէ, դե հիմա էլ հնարավոր չի։ Դե հիմա քննարկում ենք եւ ժողովրդի հետ, եւ տկեն մեր գործընկերների հետ, գտնենք լուծումը, ձեզ անպայման կհայտնենք։